Բարի երեկո, ժամը 18-ի թողարկմամբ ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Նախ խորհրդարան տեղափոխվենք, վարչապետը եւ նախարարները պատասխանում են պատգամավորների հարցերին։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը արձագանքել է Իլհամ Ալիևի հայտարարությանը, թե Բաքուն խոչընդոտելու է, որ Մինսկի խումբը զբաղվի Ղարաբաղի հարցով, քանի որ այդ հարցը լուծված է։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը հանդես եկել է նմանատիպ հայտարարությամբ եւ իր հաղորդած տեղեկությունը բնականաբար համապատասխանում է իրականությանը։ Այո, հայկական կողմը սահմանագոտում, Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում իրավիճակի դեսկալացիային, լարվածության նվազման, անվտանգության եւ կայունության մակարդակի բարձրացման ուղղված մի շարք միջոցառումների փաթեթ է նախապատրաստել եւ փոխանցել ինչպես ռուսական կողմին, այնպես էլ ռուսական կողմի միջնորդավորված կերպով նաեւ Ադրբեջանին եւ մյուս գործընկերներին, եւ այժմ սպասում ենք արձագանքի։ Բնականաբար դետալները, մանրամասները չեմ կարող հրապարակել եւ իմաստ էլ չունի իրականում։ Կարող եմ ասել միայն, որ դրանք բխում են կառավարության վարչապետի կողմից նախապես եւ մշտապես բարձրաձայնված զորքերի հայելային հետքաշման եւ հավելյալ անվտանգության մեխանիզմների ստեղծման մեր ընդհանուր նախապես հրճակած հայեցակարգից։ Դուք նշեցիք հայելային հետքաշման մասին։ Ես կուզենայի ճշգրտել, հայելային հետքաշումը, հետքաշման մասին խոսելիս, մենք խոսում ենք մինչև 2020-ի դեկտեմբեր եղած իրավիճակը, 21-ի մայիսից, մայիսի դրությամբ իրավիճակը, 21-ի նոյեմբերի իրավիճակը, և վստահ եմ, որ ծանոթ եք, որ մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթույանը հրապարակել է զեկույց, ըստ որի հայելային հետքաշման որոշակի տրամաբանության պարագայում մենք ուղղակիորեն որոշ հայկական գյուղեր անպաշտպան ենք թողում առնվազն, եթե չասեմ ավելի։ Իմ ներկայացված փաթեթում նախատեսված են հանգամանալից կերպով մեխանիզմներ, որոնց գործարկման արդյունքում որևէ գյուղ, ճանապարհ եւ այլն անպաշտպան չի մնա։ Շատ դետալներ իհարկե չեմ կարող բացահայտել, որովհետև քննարկման փուլում են։ Միայն կարող եմ ասել, որ խոսքը խորհրդային սահմանների մասին է, որպես հիմք այդ գործընթացի համար ընդունելու մասին։ Քնչական կոմիտեն նոր տվյալներ է հրապարակել, պատերազմում զոհերի թիվը 3809 է, անհայտ է 199 զինծառայողի և 21 քաղաքացիական անձի գտնվելու վայրը, մինչև որս Ադրբեջանը 141 գերու է վերադարձրել։ Մեկնարկել է Դավիթ Տոնոյանի և մյուսների դատավարությունը, բանակի համար անպիտան հրթիռներ գնելու գործով նա մեղադրվում է շուրջ 4.7 միլիոն դոլարի յուրացման համար։ Տոնոյանի հետ մեղադրելի աթոռին է նաև զինված ուժերի գլխավոր շտաբի գործող պետը։ Կալանավորված պաշտպանության նախկին նախարարը դատավարությանն ընդառաջ փաստաբանների միջոցով տեղեկացրել էր, որ միջնորդելու են իստերն անցկացնել դռան բաց, սակայն լրագրողներին դահլիճ մտնել այսօր այդպես էլ թույլ չեն տվել։ Դատարանի կողմից ըստ էության որևէ կերպ չէր պատճառաբանվում, թե ինչու պետք է դռնփակ անցկացվի սույն դատական քննությունը, առավել ևս այս դատական նիստը, որի ժամանակ որևէ պետական գաղտնիքի մասին խոսք չէր լինելու, այլ քննարկվելու էր զուտ խափանման միջոցի հարցը, իսկ այդ հարցի քննարկումից առաջ նախևառաջ պետք է քննարկվեր բացարկի հարցը, ինչպես դատարանի, այնպես էլ դատավարության մյուս մասնակիցների մասով։ Այնուամենայնիվ դատարան հայտարարեց, որ կայացվել է դրնփակ դատական նիստ անցկացնելու մասին որոշում, և այդ մասով որևէ կերպ որևէ կողմի դիրքորոշումը չէր ճշտել, այդ մասով մեր առաքությունները ներկայացրեցինք դատարանին այդ օրենքի հղումներով, թե ինչ իրենից ներկայացնում պետական գաղտնիքը, որ պայմաններում պետք է անցկացվի դրնփակ դատական նիստ։ Ամբողջ պաշտպանության կողմը եկել էր այն եզրահանգման, որ քրեական դատավարության օրենսգրքի 16-րդ հոդվածի համատեքստում այս գործը չպետք է քննվի դրնփակ դատական նիստում, քանի որ պետական անվտանգության պահպանության հարց այլևս առկա չէ։ Դատավորի մասով ես կարծում եմ, որ ավելի շատ ապահովության միջոց է, որ այնպես չլինի, թե պետք է դրնփակ լիներ, ինքը դրնբաց է անում, և հետո
ինքը թիրախավորվի որպես մեղավորը, որ դրան բաց է եղել, այս առումով, բայց ես վստահ եմ, որ քանի որ դատախազությունը գրությունով միջնորդել է, որպեսզի դրմփակ լինի, իմ համոզմունքը նա է, որ պետական մարմինները հատուկ ցանկանում են դրմփակ անել, որտեղ իրենք իրենց ազատ են զգում ցանկացած տվյալ հրապարակելու, տեսեք, օրեր առաջ գլխավոր դատախազի տեղակալը ՀՄ-ի եթերում մանրամասն ելույթ ունեցավ եւ բավականին մանրամասն տեղեկություններ հայտնեց։ ԱԱՀ-ն իր հաղորդագրություններում մանրամասն տեղեկություններ հայտնում է։ Տարբեր պետական պաշտոնյաներ անուններ չտամ ազգային ժողովում, տարբեր, այսինքն իրենք իրեն այնպիսի տվյալներ են հայտնում, որ նույնիսկ իրենք չպետք է իմանային, բայց գիտեն եւ հրապարակում են։ Միանշանակ այդ միջնորդությունը լինելու է կալանքի այլընտրանք խափանմիջոցներ, որովհետեւ տեսեք, առնվազն իմ պաշտոնյալի մասով Ավետիք Մուրադյանը, մյուսների մասով է վստահաբար նույն իրավիճակն է։ Խնդիրը դա խոչընդոտման հավանականությունն է։ Հիմա եթե նախաքննության ընթացքում դա ինչ որ առումով կարար sense մի քիչ հիմնավորվածություն համարվել, նույնիսկ դասկզնական փուլում, հետագա փուլերում դա այլևս ծստեյության վերացել է, դատական քննության փուլում ինքեն աստիճանան նվազում կամ վերանում, որը այստեղ արդեն ազատ պետք է քննարկել գրավի հարց։ Այստեղ է նույն իրավիճակն է։ Անձի ազատությունը կանոն է, այսինքն սա պետք է լինի, քանի դեռ ծանրակշիր փաստերով չեք որոշել, որ չէ պետք է կալանքի տակ գտնվի։ Հիմա այս իրավիճակում չկա այլևս որևէ ծանրակշիր փաստակ, որ ազատության մեջ մնալ դեպքում խոչընդոտ է։ Պոլսահայ անվանի մտավորական ակոս պարբերականի հիմնադիր խմբագրապետ Հրան Դինքի Մահվան 15-րդ տարելիցն է։ Թուրք ազգայնականի կրակոցներից սպանված Դինքի մասին ֆիլմը հեղինակել թուրք ռեժիսոր Ումիթ Քվանչը։ Հիշողությունը չափազանց քիչ է բարերի համար, ժապավենն այսօր ազատությունը ցուցադրելու է ժամը 21-ին։ Մինչև այդ Քվանչը խոսել է Դինքի մեծ նպատակի հայ-թուրքական հաշտեցման մասին, հատկապես հիմա, երբ հարաբերությունների կարգավորման հերթական փորձն է նախաձեռնվել։ Հրանտ Դինքի սպանությունից 15 տարի է անցել։ Այս ընթացքում Թուրքիան ինչպես է վերափոխվել։ Առանց Դինքի Թուրքիան ինչպիսի երկիր է դարձել։ Մենք մեծ հետընթաց ենք ապրել։ Շատ առումներով հետ ենք գնացել, շատ իրավունքներ ենք կորցրել։ Դրանցից ամենակարևորը իրավական համակարգն է։ Բոլոր թերություններով հանդերձ ինչ որ համակարգ կար։ Իհարկե շատ թեր էր, որոշ հարցերում անգամ հակաիրավական։ Հիմա արդեն ակնհայտ է դարձել գլխավորապես պետությունը, ղեկավարները, ժողովուրդը մի շարք հարցերում կարծես օրենքով առաջնորդվելու կարիք չեն տեսնում։ Մենք միայն հրանտին չկործրեցինք, այս ընթացքում շատ այլ բաներ էլ կործրեցինք։ Սակայն հանրության մեջ դիմադրություն կա, հույս ունենք մի շարք իրավունքներ ավելի ամուր կերպով կարող ենք հետ ստանալ և պայքարում ենք դրա համար։ Հրանտի մահը շատ մեծ կորուստ էր, քանի որ նա և հայերի և թուրքերի համար ընդունելի ապագա կառուցելու, միասին ապրելու ճանապարհները փնտրելու հնարավորություն էր առաջարկում, առանց անտեսելու անցյալի մեծ հանցանքները, մեղքերն ու ցավերը։ Ես ու ինձ նման շատերը կործրեցինք մեր ընկերոջը, որին շատ սիրում ու կարևորում էինք։ Սակայն Թուրքիան կործրեց իրեն պատշաճ երկի ճանապարհ ցույց տվող իր հայրենակցին։ Մեզ համար մեծ կորուստ է։ Նրա տեղը հնարավոր չէ լրացնել։ Հիմա ավելի թերի ու վատ վիճակում ենք։ Այս տարի նրան հիշում ենք 15 կիսատ տարի կարգախոսով։ Դինքի սպանության պատճառ դարձած մտածելակերպը Թուրքիայում դեռ շարունակում է գերիշխել։ Այս մտերմությունը Թուրքիայում միշտ կենթանի է, պետության զարկերակն է։ Հրանտի շատ գաղափարներին մարդկանց մեծ մասը կարող են դիմանալ։ Հայկական հարցից մարդիկ հիմնականում վախենում են, խուսափում են անգամ շոշափել այդ թեման, բայց Դինքի սպանությանը հավանություն տվողները անկան էլ շատ չեն, ինչպես թվում է։ Այն ժամանակ էլ շատ չէին, հիմա էլ շատ հարցերի շուրջ բանավեճ կա։ Մեր պատմությունը բազմաթիվ ստերի վրա է հիմնված, և վախ կա, որ այդ կեղծիքը կբացահայտվի և պաշտոնական թեզերը կխարխլվեն։ Այդ մտածելակերպը Թուրքիայի հիմքն է, երբեմն այն շատ կողմնակիցներ ունի, երբեմն էլ մնում է լոկ որպես խոսք, բայց նեղ նկնելիս կարող է զենքը ձեռքը վերցնել ու հանցանք գործել։ Ցավոք, մի փոքրամասնություն, որին չես կարող անտեսել, նման մտածելակերպ ունի։ Չեմ կարող ասել, որ հասարակության մեծ մասը այդ կարծիքին է, բայց միշտ էլ կա ծայրահեղ հայացքներով փոքրամասնություն, որը ուժեղ է, զինված և կարող է անել մտքին դրածը, քանի որ ունի պետության աջակցությունն ու հովանավորությունը։ Ռադիկալ ազնվակ արժման վար։ Եվ ժամի միջազգային լուրերը։ Ադրբեջանը Ռոմի պապ Ֆրանցիսկոսին խնդրում է միջնորդի դեր ստանձնել Հայաստանի հետ տարաձայնությունները կարգավորելու հարցում։ Այս մասին հայտարարել է Վատիկանում Ադրբեջանի դեսպան Ռահման Մուստաֆաևը։ Ադրբեջանցի դիվանագետը նշել է, որ առաջարկը պայմանավորված է այն հանգամանքով, որ Սուրբ Աթորը լավ հարաբերություններ ունի թե Հայաստանի, թե Ադրբեջանի հետ։
Պաշտոնական Փարիզն անընդունելի է համարում Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսի հասցեին Իլհամալիևի դատապարտող արտահայտությունները այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտգործնախարարը Ժանիվ Լեդրիանը գծել է որ Ադրբեջանի նախագահի խոսքերը վերաբերում են ընտրված պաշտոնյային եւ Ֆրանսիայի նախագահի թեկնածուին եւ այդ խոսքերը ձևով եւ բովանդակությամբ անընդունելի են Ֆրանսիացի պաշտոնյայի հայտարարությունն իր հերթին Բաքուն որակել է որպես դիվանագիտական էթիկայի խախտում Ուկրաինայի սահմաններին ռուսական զորքերի կուտակումը նշանակում է, որ Պուտինը կարող է հրամայել հարձակվել Ուկրաինայի վրա շատ կարճ ժամանակում այսօր Կիևում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը Էնթոնի Բլինքենն այդուհանդերձ ցույց է հայտնել, որ Ռուսաստանը նախապատվությունը կտա դիվանագիտության ու խաղաղ ճանապարհին։ Ամերիկյան դիվանագիտության ղեկավարը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու և բարձրաստիճան այլ պաշտոնյաների հետ բանակցելուց հետո կմեկնի Բեռլին, Գերմանիայի, Ֆրանսիայի և Մեծ Բրիտանիայի արտգործնախարարների հետ շարունակելու ռուսական սպառնալիքների ու հնարավոր պատասխանքայլերի շուրջ քննարկումները, ուրբաթորը Ժնևում նախատեսված են Բլինքեն Լավրով երկկողմ բանակցություններ։ Մոսկվա միայն կողջունի, եթե թուր գործընկերները կարողանան Կիևին մղել Մինսկյան համաձայնությունների իրականացման, այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Թուրքիայի նախագահի առաջարկը ռուս-ուկրաինական բարձր մակարդակի բանակցություններ անցկացնելու վերաբերյալ։ Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քալինն էր հայտարարել, որ Էրդողանը պատրաստ է հյուրընկալել Ռուսաստանի և Ուկրաինայի առաջնորդներին և կազմակերպել բանակցություններ տարաձայնությունները կարգավորելու հարցով։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտիերեշ Անգելա Մերկելին առաջարկում է խորհրդատվական պաշտոն ստանձնել միավորված ազգերի կազմակերպության կառույցներից մեկում, այս մասին հայտնում է գերմանական DPA գործակալությունը վկայակոչելով իր աղբյուրները։ Լրատվամիջոցի փոխանցումը խոսքը մի կառույցի մասին է, որի իրավասությունների թվում պետք է լինեն միջազգային հարցերի կարգավորումն, այդ թվում առևտրի թռիչքների անվտանգության ոլորտներում։ DPA-ի համաձայն Գերմանիայի նախկին կանցլերը դեռևս չի արձագանքել առաջարկին։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։